לסכומי שאול. אין הדב לסכומי. אינה הרגני, תס הרגני לסכומי. בוסטי גנר לסכומי. ירבי תשבר ההסקצה, מיליציק לסכומי. אין מנצז להסקצה, כשם עשי. אין עוד הכנצה להיסער איתך, ז'ורו גולט. צ'צץ עצין. קופת עצין, קירסי עצין, לורג'ה מסו. סער איתך ז'ורו גולט. ומי רב אילום הם ואוסטיקן נריו שדרוציונה. אנתר אפס תכוף, הווק פצה, אמן איש כדי, אירן צמר, הטו כשפור פנסה לו קאריק צ'קה, כאני ואור ואוסטיקן נראה אנתת הרטה פוחפום אין. אירן צמר, סטיפוואץ אין כפר בלעבר ורוש תעשש גרטל. ոնց է լինում, որ ինձ սարի թաղում չեն ծեծում, ձեզ ծեծում են, մտածել եք այդ մասին, կամ ես էլ եմ խուլիգան, կամ դուք էլ եք օրինազանց, մտածեք, ուրեմն ինչ է տեղի ունեցել, այս ինչ որ տեղի ունեցել, հազար տարին մեկ է լինում, երևի չեք նկատել, փոքր մհերը քարայրից դուրս է եկել, ժողովուրդ, հազար տարի առաջ մտել էր, դուրս չէր եկել, հետո կպատմեն ես մասին, կասեն ինչպես եղավ, որ փոքր մհերը դուրս եկավ. 30 հոգի ազատագրել են իրենց ամեն ինչից, հետո որոշել են ազատագրել Հայաստանի Հանրապետությունը. Իրենք են այդ մեթոդը ընտրել, ժողովուրդ. Նույնիսկ ազգային անվտանգության ծառայության պետն է ասել, դուք ստեղ պետություն եք ստեղծել, պաստորեն, երևի աշխարհի ամենափոքր պետություններից մեկն է, ամենափոքր բնակչությամբ, շատ խայտառակ գենդերային խտրականությամբ, բայց շնչին ընկնող զենքի ու զինամթերքի քանակով առաջին տեղում է այդ պետությունը. Բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ զենքը չկրակի, են որ կրակում են, վարժանքներ են անում, սովորեցնում են, են փորձառուների հետ նաև կան ջահելներ, պիտի իրենք սովորեն, բոլորը պիտի սովորեն, ընդհանրապես այս տարածաշրջանում բոլոր ապրողները պիտի զենքի տիրապետեն, ամեն ջանք ներդնելու ենք, որ որևէ կողմից որևէ զենք չկրակի, մարդ կա որ համաձայն չէ այս մտքի հետ, ուրեմն անցնենք առաջ. Ինչ է տեղի ունեցել, տարիներ շարունակ հարյուրավոր, հազարավոր մարդիկ իշխանություններին մատնացույց են արել բոլոր են խնդիրները, որոնք կան մեր երկրում, բոլոր հնարավոր խաղաղ եղանակներով բացատրվել է, թե ինչ խայտառակ վիճակի մեջ է Հայաստանի երրորդ հանրապետությունը, հուշել ենք, սովորեցրել ենք, դո չգիտեմ օրինակ ենք ծառայել, մարդ ենք բերել վրեքը նույնիսկ, խոսացող, աղոթող ենք բերել, ասել ենք ժողովուրդ կարգի բերեք, իշխանություն կարգի բերեք այս վիճակը, չի կարող այսպես երկար շարունակվել, հարյուրավոր անգամներ զգուշացվել է գրավոր և բանավոր, իշխանություն դու պիտի երջանիկ լինես, որ մարդիկ զենք չեն վերցնում, հիշում եք քանի անգամ է ասվել դա, իրենց թվացել է, թե մենք ծաղրում ենք, ինչը չապազանցնում ենք, լոպազություն ենք անում, վախեցնում ենք իրենց պարզապես, չեն հասկացել, իրականությունից բացարձակ կտրված իշխանության հետ գործ ունենք, իրենց ակվարիումների մեջ են ապրում, ակվարիումից իշնում, նստում են ակվարիում ավտոն, գնում են ակվարիում տուն, ակվարիում տնից ակվարիում բարդակ, ակվարիում բարդակից ակվարիում ռեստորան, ոչ շարունակ. Այդ մարդիկ չեն հասկացել, զգուշացվել է բազմաթիվ անգամներ, որ կլինեն մարդիկ, որոնց ներվերը էլ չի դիմանա, ժողովուրդ, եղան այդ մարդիկ, սաստած ծռերը եկան իրենց ձևով այդ նույն ասելիկը ասելու, շարունակությունը, հիմա իշխանությունը երևի իր խելքով, ընդեղ մտածում է, ինչ է մտածում, ուժային գործողությունը ըստ երևույթին, բանակնացնել, խնդրել, առաջարկել, հանձնվել, թղթեր կրել, առաջարկել, հանձնվել, զենքը ցած տնել, ինչ է խոստանում Սերժ Սարգսյանը, այդ դեպքում կհրավիրեմ Ժիրայր
Սեֆիլանին կամ կգնամ իր մոտ, երեք, չգիտեմ ինձ ձևով, էլի կամ Skype-ն անելու։ Ու կբացատրեմ իր ադրությունը։ Յա, ուրեմն Ժիրար Սեֆիլյանը պիտի Սերժ Սարգսյանի բացատրություններն ու մեկնաբանությունները լսեր, որ հասկանար, թե ինչ է իր ադրությունը Հայաստանի Հանրապետությունում։ Շարունակ խաբելուց հետո այդ տեսակ ինպրտնիկը դեր է տալիս, ասում է զենքը հանձնեք, որ ես բան բացատրեմ։ Այն դեռ մի բացատրի ոչ մի բան, շատ կոնկրետ խնդիրներ են տրված երկրի առաջ, այդ խնդիրները բոլորի համար հասկանալի ընդունելի են, քեզ համար ու քո կողքից են լափամանից ուտող մի շարք մարդկանց համար հասկանալի չեն պարզվում է։ Ինչ են պահանջում մարդիկ, որոնց ճատագովում են այստեղ ներկաները և ինտերնետի առաջ մոտ 40-50 հազար մարդ, ընտանիք ըստ երևույթին։ Երեք կարևոր բան, կրկնում եմ, ես ամբողջը ասվել է տարիներ շարունակ, Հայաստանը քաղաքական բանդարկյալներ չպետք ունենա, մտքի, խղճի, կարծիքի բանդարկյալներ չպետք ունենա, բանդերում չպետք լինեն մարդիկ, որոնք քրեական հանցագործ չեն և ուրիշ կերպ մտածելու համար են հայտնվել բանդերում։ Շանթ Հարությունյան, Հայկ Գյուրեղյան, Գևորգ Սաֆարյան, Ժիրար Սեֆիլյան և մյուսները, ժողովուրդ, մոտ 20 հոգի, այսօր դարձավ երևի 25-27 հոգի արդեն, քաղաքական բանդարկյալներ ունենք, ունեցել ենք 10 տարի համարյա, այդ մարդիկ պիտի ազատվեն, ազատություն պիտի ստանան, 6 տարի, 8 տարի ժամկետ ես դրել վրեքը, ինչ կարծում ես, որ հաղթելու ես այդ մարդկանց։ Մարդուն ոչ ոք հաղթել չի կարող, եթե մարդը չի պարտվում, ես հասարակ բաները պիտի հասկնա, Սերժիկ, չի կարելի այդպես։ Ուրեմն, հանուն արդարության շատ հնարավոր է, որ մեր քաղ բանդարկյալների որոշ գործողություններում ինչ որ հանցակազմ եղել է, ենթադրենք, ոմանց, հա, այ մարդ 6-8 տարի ես տալիս այդ մարդկանց, 10 տարի ես խոստանում իրանց, հանցագործները ուրեմն նստեն իրենց տներում, զենքի պահեստների վրա, մարդ կնդագարեն, սպանեն, թալանեն, կողոպտեն երկրի հարստությունը, կոռուպցիան զարգացնեն չգիտեմ մինչև ուր, աշխարհի կոռուպցիոներները գալիս տեղից սովորում են, որը ինչ անեն, թողնում գնում իրենց երկրներն են ավիրում պաստորեն, այդ մարդկանց 6-10 տարի, բա քո հանցագործներին ինչքան ես տալու, լավ։ Երկրորդը, ասում է մեդալ է տալիս, ուրեմն են ամենագլխավորի մասին բոլորդ գիտեք իհարկե, ես բայց ստիպված եմ կրկնել, քանի որ դա ձևակերպված է որպես պահանջ, հողեր չեն զիջում, ժողովուրդ, թղթերով, բաներով, ինչ-որ հող տալ, չկա նման բան, աշխարհի պատմությունը օրինակ չունի, Արունով, Վաստակազ, Նվաճած, հողը թղթով ստորագրել տալ, ինչ է Սերժիկ Սարգսյանը մնա իշխանություն, այդպիսի բան գոյություն չունի, այս ամբողջ պատմության նախահենքը նաև դա է, այս ամբողջը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ սկսեցին ինտենսիվորեն լրատվամիջոցներով խոսել այն մասին, որ պիտի զիջել, պիտի զիջել, պիտի փող զիջել, և խոսում էին իշխանական ամբիոններից, հերարցակող լրատվամիջոցները հիմնականում իշխանության ձեռքին և ոչ մի հակաճառություն, հանրապետականները խոսում էին այդ մասին և չգտնվեց մի հանրապետական, որը հակառակ կարծիքն ունենար, այդ ինչպես է լինում, այդ լինում է հասարակական կարծիքը իրենց կարճ ուղեղով նախապատրաստելու ծրագրի շրջանակներում, այս ընդվզումը ուղիղ դրա արդյունքներից մեկն է։ Ինչ է լինելու հետո, եթե հանկարծ Սերժ Սարգսյանը փորձի արյունով ճնշել է զինված ապստամբությունը, կան միամիտներ ըստ երևույթին, սրանք մնացել են Սովետական Միությունում, լուրջ եմ ասում, իրանց թվում է տեսա տոտալիտար համակարգն է, ինչպես եղել է իրեն ժամանակ, երբ իրենք քարտուղարներ էին Կուսկոմի, իրենց թվում է, թե արյունով ճնշելու, իրենց լրատվամիջոցներով այս մարդկանց վարկաբեկելու արդյունքում ամեն ինչ կսսկվի, կհանդարտվի, կգնա, այդպես չի լինում, ժողովուրդ, ֆիզիկայի օրենքները փոխում են միայն հզորները, երբ հայրը որդու հետ գալիս է թիգունք-թիգունքի դեմ տված զենք է վերցնում իր ազատության համար, երբ մայրը երեք որդիներին է ուղարկում կռիվ, մեկը պանդում է նստած, մյուսները ընդեղ են, այդ դեպքում ֆիզիկայի օրենքները սկսում են փոխվել, Սերժը ինչի ասես ռաստ եկել է,
քաղաքական պայքարների մեջ է եղել, կուսակցություններ մոգոնել, մեկին առնել, մյուսին ծախել, չգիտեմ ինչեր սարքել, բանսարկություններ, զիջել Հայաստանի ինքնիշխանությունը, Հայաստանի հարստությունները նվեր տալ սրան նրան, ափեղ ցպեղ խոսալ, ամբաղ զամբաղ խիարը թարս է աճում, ինչքան ուզեմ ենքան խփեմ, տեսանք ոնց խփեցիր, դու խփող չես, խփողը չի ելնի ասի, դե անմշակ սդից հողերը ին հանձնել ենք, դու խփող տղա չես, Սերժիկ Սարգսյան, մտապահի, իհարկե ինքը հիմա չի լսում, բայց լսողներին խնդրում եմ գնալ և պատմել իրան, ես եմ ասում, քեզ եմ ասում. Կարծիք եմ հայտնում, ժողովուրդ, անկեղծ ինչ որ մտածում եմ, միշտ ասել եմ, հիմա էլ ասում եմ, եթե հանկարծ բախտը փորձեց արյան մեջ ճնշելու ինչ որ գործողության գնաց, դուք արդեն հասկացել եք, տեղ հանձնվող մարդ չկա և ահագին զինամթերքի են տիրապետում այդ տղեկը, ուրեմն եթե փորձեց հանկարծ, աստված չտա, հաջողվի իրեն ինչ որ մի կերպ այդ տղեկի գլուխն ուտել, ուրեմն հաջորդ անգամները այսպես չի լինելու այլևս, չեն լինելու բաց դեմքերով ազատ, բաց կանգնած ազնիվ մարդիկ, որոնք ասեն ժողովուրդ, ես է մեր գործիքը, ուրիշ բան չի թողել Սերժիկը մեզ, հաջորդ անգամ ուրիշ ձև է լինելու, պատկերացնում եք ոնց են անելու, ու այն ժամանակը մնելու ես մանկաս, սեն չի լինելու ելնեն իրար դեմեր ես մաքուր երեսով կանգնել, ում էի կահաբեգիչ ասում, ահաբեգիչների կողքու բոլորը գալիս ժողովուրդ է հավաքվում, որտեղ եք տեսել նման բան, մասին, ուրեմն այս մարդը իր միամիտ խելքով մտածում է, որ եթե սովի մատնի սասնածրերին ինքը կհաղթի, ինքը չի կռահել ըստ երևույթին, որ սասնածրերը հրաժարվել են ամեն ինչից, հին խոսքով ամուսնացել են իրեն զենքի հետ, հիշում եք, նման խոսք կար, այս մարդիկ պատրաստ են նահատակվել, ես հետ եմ հասկացել, 5 հոգ ունեմ ճանաչում անձամբ, 25-ին չեմ ճանաչում, բայց հետ եմ հասկացել, հիմա Սերժիկ, դու իրենց փորձում ես սովամահությամբ ոչնչացնել, ուղաթիռներով, տո չգիտեմ տանկերով, ուրիշ երկրներից ինչ-որ վարձկա, տարբերություն չկա, իրենք հաղթում են այսպես թե այնպես թե այնպես, բոլոր դեպքերում իրենք հաղթում են, պատճառն այն է, որ իրենք իրենց ազատագրել են, մարդը երբ ինքն իրեն ազատագրում է, կապ չունի քանի հոգի է, մեկը հենց, ոչ ոք այլևս նրան հաղթել չի կարող, ձեր տները այլևս չեն գալու, այստեղ ներկաների մասին է խոսքը, բոլոր նրանց տները, ովքեր մտածում են կամ չգան, իրենց նեղելու են, մտնելու են տները, տարբեր ոստիկաններ, հատուկ ծառայությունների ինչ-որ վարձկաններ, որոնց մենք ենք վճարում, սկսելու են համոզել, դու լավ չես հասկանում, հոպար, մորկուր, տղաջան, չգիտեմ ինչ, փորձելու են հարազատների միջոցով ազդել ու ճնշել նրանց, համոզել, որ չկան, խորհուրդ եմ տալիս, ոչինչ չքննարկել իրենց հետ, քաղաքագիտական վեճերի մեջ չմտնեք, այդպիսի մարդիկ բանավեջ չեն հասկանում, իրենք չիպեր ունեն ուղեղների մեջ, մինչև գործի չեն զրգվում, կամ իրենք չեն անում շպրտում, կամ չեն թողնում հեռանում, այդ չիպը ուղեղի չի ելնում, մի վիճեք դրանց էլ, ասեք քո ասածն է, ախպեր, ել գնաս տեղից, հետո որոշեք ինքներդ ինչ անել, եթե դուք կորոշեք, որ ձեզ թամբելու իրավունք ունի Սերժիկ Սարգսյանի ռեժիմը, ոչ ոք այլևս ձեզ օգնել չի կարող, ներկաների մասին չէ խոսքը, ներկաները վաղուց կողմնորոշված են, նրանց մասին, ովքեր տարակուսում են, ուրեմն շարունակությունը օրախնդրի մասին, մենք շատ կարևոր խնդիրներ ունենք, բոլորիս խնդիրն է, մենք կիսում ենք այդ պահանջները, դրա համար ենք էստեղ, մարդկանց սննդի, ջրի, տեղորայքի և բժշկական օգնության խնդիրը պիտի լուծվի, իշխանությունը համարում է, որ իրենք հանցագործ են, հասկացանք, իշխանությունը պարտականություն ունի անգամ իրենց կյանքը ապահովել, բանդի պայոքը, ինչ է բանդի կերաբաժինը, ճաշաբաժինը, չգիտեմ, այդքանը կոնե ինքը պտի ապահովի, այլապես ստացվում է այսպես, իշխանությունը խոշտանգում է մարդկանց, բոլոր միջազգային չապանիշներով, բոլոր մարդկային չապանիշներով, ստացվում է, որ իշխանությունը խոշտանգում է մարդկանց, մի քիչ էլ, որ առաջ գնանք, կստացվի այսպես, իշխանությունը համարում է, որ ընդեղ հանցագործներ կան,
իրենց ուզում է խոշտանգելով սպանել, պատու չես ուզում հետաքննություն անել, արդարադատություն չես ուզում անել, այսինքն ոչնչացնել ես ուզում, ի՞նչ տարբերություն, իրենց սովի ես մատնում, թե ուրիշ եղանակով ես ոչնչացնում։ Մենք պիտի հասնենք նրան, որ մարդկանց կանոնավոր սնունդ, տեղորայք և բժշկական օգնություն մատակարարվի։ Սա մեկ ամենակարևոր բաներից մեկն է։ Ամենակլխավորը այս պատմության մեջ այն բոլոր պահանջները, որոնք առաջ են քաշել Սասնա ծռերը, հայ ժողովրդի հոգուց պխած պահանջներ են, չնչին բացառություններով։ Ասենք Գալուստ Սահակյանը այդ մտքերը չունի, հատե չանդամ թող չունենա, ասենք մարդը ու այդպես չի հասկացել։ Էդուարդ Միլիտոնյան, այսպես կոչված անունները չտամ, մտավորական էին առաջ ասում իրենց։ Այդ մարդիկ որոշել են, որ անպայման պիտի Սերժի հետ համաձայն լինեն, եկուց Սերժը չլինի, Պողոսը լինի նույն ռեժիմից, իրենք Պողոսի հետ համաձայն կլինեն, հետո Գրիշի, հետո Սերոժի և այլն, կներեք ներկա Սերոժների, Պողոսների, Գրիշների։ Ուրեմն նայեք, այդ պահանջները պիտի անցնեն իսկական բանակցային մակարդակ։ Առայժմ բանակցություններ այդ պահանջների շուրջ չեն սկսվել, իշխանությունը ատամներ է ցույց տալիս, թե ես բանակցող չեմ, էլի իբր։ Պարտադիր պիտի անցնեմ բանակցության, ուրիշ բան չունի, ես մի քանի անգամ ասել եմ, Սասնա ծռերը շախ են տվել Սերժ Սարգսյանին, շախի տակ նստած մտածում է եղավ 8 օր, լուծումը չի գտնում ու չի գտնելու, եթե չորոշի բանակցել։ Ուրեմն Սերժ Սարգսյանի հրաժարականը կամ իշխանության հրաժարականը կամ անօրեն իշխանության հրաժարեցումը և օրինական իշխանությունների ձևավորումը երրորդ պահանջն է։ Այդ պահանջը մեխանիկորեն կամ տարածիորեն կարիք չկա հասկանալ, որ այդ մարդը պիտի ստորագրի և թողնի գնատուն, դրա մասին չէ խոսքը։ Հայաստանում իշխանական ռեժիմը պիտի փոխվի անարդարից արդար, ես է, ուրիշ ինչ-որ մի ակադեմիական գիտելիք պետք չես հասկանալու համար։ Տեխնիկական իմաստով, սա իսկապես բանակցելու բան է, սա իսկապես քննարկելու բան է, ու ես ճիշտ ասած չեմ կարծում, որ բանակցողները պիտի լինեն միայն Սասնա ծռերի ներկայացուցիչները և Բաղրամյան 26-ի ներկայացուցիչները։ Ես կարծում եմ, որ երկու կողմից բանակցողներ պիտի լինեն և հանրությունից պիտի մարդիկ լինեն, ովքեր այս երեք խնդիրների լուծման բանակցությունները վարեն արդյունավետ կերպով։ Ռեժիմը կծող է, աշխարի բոլորը ռեժիմները կծող են, պիտի ուշադիր լինել, հազար ու մի բան կխոստանան, չեն անի և այլն և այլն, գերագույն երաշխիքները պետք ունենալ այն բանի, որ իսկապես բանակցությունները արդար կլինեն։ Հիմա ատամ է ցույց տալիս, յանի ինքը շատ զիլ տղա է, ինքը չի բանակցելու, բա ման մենք գիտենք որոնք են զիլ տղեկը։ Ուրեմն սա կարող է շատ երկար տևել։ Երկրորդ օրը ես մտածում էի, որ տղերք ընդեղ կարող են ամիսներով ապրել, լուրջ եմ ասում, ու այդպես էլ կարող է լինել, սնունդ չեն տալիս, մենք ձևը կգտնենք սնունդը հասցնելու և իրենք կմնան մանդրաժ, շատ քեշ մանդրաժի մեջ։ Այդ ձևերը կարող են լինել կոշտ, ինչպես այն օրը փորձեցին, կոշտ ձևով սնունդը տեղ հասցնել, կարող են լինել շատ խելացի և խորամանկ, տակը քննարկենք հետո, իշխանությունը պիտի հասկանա, որ երբ մարդկանց խոշտանգում է, հանրությունը իրավունք է ստանում փրկել խոշտանգողին, ուրիշ ձև չկա ժողովուրդ, այդ նայեք պիտի դե ոնց են սովամալ լինում։ Ուրեմն Սերժիկներ և ձեր բարեկամներ, պիտի հասկանաք դուք, հենց հիմա փոխանցեք իրեն, ինչքան շուտ և կանոնավոր սկսեք սննդի մատակարարումը, այնքան լավ, այնքան այս ամբողջը խաղաղ ընթաց կունենա։ Նախավերջինը, մարդկանց ներկայությունը, բազմությունը, պահանջատիրությունը Սասնա ծռերի կյանքի և անվտանգության երաշխիք է։ Միայն այդպես կարելի է ցույց տալ, որ հնար չկա այդ տղաներին փորձել գրոհով վերցնել, ստիպել զենք հանձնել, չգիտեմ ինչ։ Ուրեմն, քանի որ հազար տարի ետ էին գնացել, մի անգամ էլի հետ գնանք, խնդրում եմ, որ ձեզ բոլորից շատ հայտնի տողերը մենք բոլորս արտասանենք հազար տարվա հեռվից։ Բոլորից ծանոթ է հիմա ես ինչ կասեմ, և տող խնդրում եմ, որ կրկնեք, հատկապես նրանց, ովքեր հետևում են ինտերնետով,
Ժամանակն է, որ իսկապես գիտակցեք, որ ձեր տեղը դիվանին չէ, ձեր տեղը ստեղ է, կամ մեկ այլ տեղ, մարզերում կամ Սփյուռքում, մարդիկ անում են։ Մհերը դուրս է եկել անձավից, կոնկրետ գործողություն է արել, ճիշտ է, շատ ծայրահեղ գործողություն է, բայց շատ կոնկրետ գործողություն է արել։ Մնացած կոչը բոլորից շատ հայտնի է, կրկնում ենք, ով քնած է արթունկացեք, ով արթուն է ելեք կեցեք, ով կեցել է զենք կապեցեք, զենք եք կապել ձիթ համբեցեք, զենք եք կապել ձիթ համբեցեք,